Մենք ունենք ազգային վիճակագրական ծառայության տվյալներ եւ կարող ենք փորձել գնահատել, թե արկա բնակչությունը իրականում ինչքան է, քանի որ մշտական բնակչությունը երբեք չի հաջողվել վիճակագրական ծառայությանը, որ ճիշտ հաշվի։ Ես այդ հաշվարկները վաղուցանում եմ եւ կարող եմ ասել, որ փետրվարի 1-ի դրությամբ Հայաստանի սահմանների ներսում ապրել է գտնվել է ավելի ճիշտ 2,802,590 մարդ։ Սա ինչ է նշանակում։ Շատերը կասեն երևի, որ սա ավելի շատ է, քան նրանց կանխատեսումը։ Ես չէի համաձայնի, որ սա բարետեսական ցուցանիշը, որովհետև ըստ ՄԱԿ-ի կանխատեսումների Հայաստանը ամենամեծ դեպոպուլյացիա ապրող երկրներից է, ու 2050 թվականին Հայաստանի բնակչությունը պետք է նվազի ու դառնա 2.7 միլիոն։ Իրականում, եթե ոչի 20 տարվա տրենդը շարունակվի, ապա կունենանք մոտավորապես 2.1 միլիոն, եւ դա իմ կարծիքով բավարար չէ քրիտիկական ենթակառուցվածքների պահպանմանը։ Եթե մենք խոսում ենք այն հերանեկարների մասին, որոնց մասին քաղաքական գործիչները խոսել են, 4-5 միլիոն եւ այլն, այստեղ պետք է շատ բարձ հասկանանք, որ դա անիրական է։ Ամենամեծ խնդիրը ժողովրդագրական զուտ քանակի փոփոխության տեսանկյունից դա միգրացիան է, եւ միգրացիան պայմանավորել է մոտավորապես 70% ամբողջ բնակչության շարժը վերջի 30 տարվա ընթացքում։ Գլխավոր մտահոգությունը այն է, որ Հայաստանը կանցնի այն շեմը, երբ չի կարող քրիտիկական ենթակառուցվածքները պահպանել, ստեղ խոսքը գնում եւ սոցիալական ենթակառուցվածքների մասին, եւ նաեւ ռազմական, որով մենք գիտենք, որ դիրքերից մի մասը արդեն դատարկվել։ Հիմա ի՞նչն է պատճառը միգրացիայի։ Առաջին պատճառը եւ կարեւորագույն պատճառը դա գործազրկությունն է։ Եվ մինչեւ չկարողանանք այս խնդիրը լուծել, իսկ այս խնդիրը խորն է, մոտավորապես պետք է ավելորդ 500 000 աշխատատեղ, որպեսզի մենք կարողանանք արկաբնակչությունը պահենք։ Եվ դա դրական կազմի արդեն լիքայալ ցուցանիշի վրա, այդ թվում ծնելիության, մահացության եւ այլն։ Բայց արդեն այդտեղել խնդիրներ կան։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են եւ նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Փնտրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր եւ իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը եւ ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու։ Կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19։ Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։